Վաճառակետերին մրգի եւ բանջարեղենի մատակարարման գործընթացը համակարգում է պետական տեղշությունների կառավարման կոմիտեն, գործակցելով շահագրգիր պետական մարմինների հետ։ Առևտրի կետերի միջև բաշխումն իրականացվում է հավասար։ Բնականաբար մենք չենք կարող ունենալ այն քանակները, որը կար մեր շուկայում մինչև շրջափակումը, եւ այս առումով պետական մասնակցության ամենակարևոր ռազմավարական նշանակությունը այն է, որ սուղ պայմաններով ձեռք բերված քիչ քանակով ապրանքների բաշխվածության նպատակը այն է, որ հասանելիությունը ապահովի։ Մրգի ու բանջարեղենի արկաքանակը կբավարարի բնակչության ըստ կտրոնների, վստահեցնում է Լևոն Սարգսյանը։ Ծայրամասային թաղամասերում, որտեղ միրգ բանջարեղենի վաճառակետ չկա, մատակարարվում են մթերային որոշ խանութներ։ Կան տարածքներ, որոնք որտեղ չկա, ընդհանրապես չկա բանջարեղենի խանութ, մենք այդ ծայրամասային տարածքները բավարարելու համար հենց այդ խանութներից ընտրել ենք եւ ներառել ենք ցանկի մեջ։ Կտրոնային համակարգով վաճառվող ապրանքների գները սահմանվում են կառավարության որոշմամբ հատուկ կարգով։ Մթերային ու ոչ մթերային ապրանքների դեպքում գործում է 15%, իսկ միրգ բանջարեղենի դեպքում կիլոգրամին առավելագույնը 100 դրամ վերադիր։ Հանրային մտահոգություն կա, որ մրգի ու բանջարեղենի գները բարձրեն։ Շատ թանկ է եւ վեր առնինք տարբեր գները։ Օրինակ մի տեղ կարտոշկան 450, մի տեղ 400 սելի կապիկների դիտարկումն է կա։ Շատ թանկ է հիմա, գները շատ թանկ են։ Միգուցե ճանապարհների հետ կապված, ճանապարհները բացվելուց հետո հույս ունենանք, որ կվերական դնեն գոնե նախկին գները։ 450 դրամ, այսինքն գազառնա, այդ թանկ չի, թանկ է, իհարկե թանկ է, բայց աշխատավարձը ինչ է մարդկանց։ Բլոկադանել պլյուս վերգորս չնանում մարդիկ։ Մրգի ու բանջարեղենի գների մասին հարցին հանրային ծառայությունները եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովից հրաժարվեցին մեկնաբանել։ Մատակարարումն իրականացնում են մրցույթում հաղթած տնտեսավարողները։ Վերադիրը վաճառակետերում ավելանում է մրցութային գնին։ Կառավարության որոշմամբ սահմանվել է, որ նման դեպքերում, այդ կարգ հատուկ կարգ կա սահմանված, նման դեպքերում խախտման արձանագրության դեպքում արդեն վարչական վարույթ պետք է իրականացվի պետական տեղշությունների կառավարման կոմիտեի կողմից եւ համապատասխան վարչական դուրս ստուգանք նշանակելու համար։ Պետական տեղշությունների կառավարման կոմիտեի նախագահը վստահեցնում է, մատակարարվող պարենի, մրգի ու բանջարեղենի որակը տեղշական մարմնի շուրջօրյա վերահսկողության տակ է։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։